Վաղը նոյեմբերի 17-ին Վրաստանում տեղի կունենա նորընտիր նախագահ Գյորգի Մարգվիլաշվիլիի երթմնակալության արարողությունը։ Ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր Տաճատ Վարդապետյանի կարծիքով Վրաստանում ընտրությունները կայացել են արդար և թափանցիկ մթնոլորտում։ ԱԺ-ի պատգամավորը համոզված է, որ նորընտիր իշխանությունները կշարունակեն իրենց ուշադրության կենտրոնում պահել ջավախկահայության խնդիրները, ինչպես նաև ակնկալիքներ կան, որ կկարգավորվեն երկխաղաղացիության և աբխազական երկաթուղու գործարկման հարցերը։ Նրա գնահատմամբ նոր իշխանության հաստատմամբ դրական տեղաշարժեր կլինեն նաև ռուս-վրացական հարաբերություններում։ Այսօր Մարգվիլաշվիլին իսկապես մեզ համար նախընտրելի թեկնածու էր։ Նախ նշեմ նաև այն առումով, որ կարծես թե Իվանիշվիլու թիմը Ռուսաստանի նկատմամբ մի փոքր ավելի մեղ և կարուցողական քաղաքականություն է որդեգրում։ Այսինքն այն հարաբերությունը, որ կար Սահակաշվիլու օրոք Ռուսաստանի և Վրաստանի միջև, դեպի կարգավորում է գնում այս նոր իշխանության պարագայում։ Պատգամավորը համոզմունք հայտնեց, որ Վրաստանի հայկական համայնքի համար նախընտրելի թեկնածու էր, և վրացահայերը ակնկալում են, որ վրացական երազանք կուսակցությունը ի վերջո կիրագործի տված խոստումները։ Իսկ այն հարցին, թե նոր իշխանությունները բացի դրական կողմերից չունեն նաև բաց թողումներ, Տաճատ Վարդապետյանն ասաց. Նոր խոստումները կյանքի են կոչելու և դառնալու են իրականություն։ Այս ինֆորմացիայի արդյունքում մնում է դրական վերաբերմունք ունենալ և ակնկալիքներ։